Ողջունում եմ բոլորիդ, ես մի փոքր ներկայանամ, այսօր դոկտոր Սեյմի հյուրը ես եմ, ես Նորայր Ղուկասյանն եմ, մասնագիտությամբ մանկաբարձ գինեկոլոգ, իմ աշխատանքային գործունեությունը ծավալում եմ Էրեբունի բժշկական կենտրոնում շուրջ 10 տարի։ Սիրով համաձայնվեցի լայվին, ինչի, որովհետև ուզում էի, որ ստացվի մի մտերմիկ զրույց, որովհետև այս առօրյա լարված կյանքում, այս կորոնավիրուսի համավարակում, կարծում եմ խորհուրդները շատ ավելի կարևոր են, որովհետև բժշկագիտության մեջ մի կարևոր օրենք կա, կանխարգելելը ավելի հեշտ է, քան բուժելը։ Մի փոքր ներկայացնեմ այն կլինիկան, որտեղ ես աշխատում եմ։ Աշխատում եմ Էրեբունի բժշկական կենտրոնի ծննդատանը, մի հրաշալի ծննդատուն, որ այսօր Հայաստանի Հանրապետության ամենաշատ ծնունդներ ապահովող կենտրոնն է։ Ծննդատանը աշխատում է 70 հոգուց ավել մի կոլեկտիվ, որտեղ ինչպես նաև իրենց կրթությունն են ստանում Երևանի պետական բժշկական համալսարանի ուսանողները եւ իրենց խիստ մասնագիտական կրթությունն են ստանում շուրջ մի 40 հոգի մեր շատ սիրելի կլինիկական օրդինատորները, որոնք շատ լավ ներգրված են առօրյա աշխատանքային փորձում։ Ծննդատունը նաև հզոր գիտահետազոտական կենտրոն է, որովհետև ծննդատանը անընդհատ կատարվում են մեծ փորձեր, անընդհատ հետազոտություններ եւ մի դարբնոց է, որտեղից դուրս են գալիս լավ բժիշկներ։ Ուզում եմ երկար բարակ չխոսել, այլ կանգ առնել այն հարցերին, որոնք որ դուք ուղղել եք։ Ասեմ, որ ոչ թե հարցեր են, այլ հարցերի տեղատարապ։ Հարցերը տարբեր մակարդակի են, էլեմենտար, շատ մակերեսային եւ իհարկե շատ խորը։ Որպեսզի ես չնեղացնեմ որևէ մեկիդ, անդրադառնալու եմ նրանցից յուրաքանչյուրին եւ մոտավորապես կարող եմ մի հարցի մեջ պատասխանը գտնվի նաեւ մեկ այլ հետևորդը։ Ես իհարկե շատ ողջունել եմ նման ձևաչափը, ինչի, որովհետեւ եթե ես մի 30 րոպեից ավելի խոսեի, ապա վստահ եմ, որ դա կվերածվեր մենախոսության եւ որոշակի չափով հոգնածուցիչ կլներ։ Առաջին հարցը ծննդաբերության ժամանակ մանկաբարձը շեքահատում է արել, պարտադիր է, որ երկրորդ ծննդաբերության ժամանակ այդ կարերը նորից պատրվեն։ Իհարկե պարտադիր չեն, որովհետև մանկաբարձությունում երկրորդ ծննդաբերությունը շատ ավելի հեշտ է անցնում եւ եթե չկա որևէ մի մանկաբարձական սիտուացիա, պետք չի կրկնել շեքահատումը, պետք չի շտապել եւ եթե կարերը առաջնային ձգությամբ լավացել են, ապա անհոգ եղեք, այդ կարերը չեն բացվի։ Երկրորդը, կան միֆեր, որ կապված հղիության ընթացքում մատնահարդարման, մազերի ներկման, մազահեռացման, տարբեր մեթոդների հակացումների հետ, որքանով են դրանք իրական։ Իհարկե դա ամենօրյա աշխատանքային փորձի հարցումներից է։ Հիմնականում դրանք, այո, միֆեր են, բոլորն է կարելի են։ Կինը հղիության ժամանակ իր կյանքը պետք է կառուցի այնպես, ինչպես հղիությունից դուրս։ Կան մի քանի հակացություններ, առօրինակ խորհուրդ չի տրվում ամոնիակով ներկումներ եւ այլն, այսինքն որոշակի առումով հակացումներ չկան։ Ինչպես կարելի է հաղթահարել հղիության սկզբնական շրջանում անընդհատ կրկնվող սրտխառնոցները։ Ընդհանրապես գոյություն ունի հղիության տոքսիկոզ, որը լինում է ամենաշատը լինում է առաջին եռամսյակում։ Այսօրվա մեր ֆարմ ինդուստրիայում կան այնպիսի պրեպարատներ, որոնք հրաշալիորեն անց են կացնում, ես պահելով ուղղակի էթիկ նորմերը որևէ դեղորայքի անուն չեմ տալի, բայց եթե յուրաքանչյուր հղի հաշվառված է որևէ մի մանկաբարձ գինեկոլոգի մոտ եւ կանոնավոր այցեր ունի, ապա վստահ եմ, որ նշանակումներ կան։ Տոքսիկոզի իհարկե աստիճաններ կան, հոսպիտալացնել, դեղորայքով անել, ինչու նաև սննդակարգի մեջ փոփոխություններ մտցնել, ես գտնում եմ, որ դա հաղթահարելի պրոցես է։ Կարող եմ փաստել, որ կարելի է ընդամենը հատուկենտ հիշել այն դեպքերը, որոնց չենք կարողացել հաղթահարել։
Հարգելի բժիշկ, ես 31 տարեկան եմ, ունեցել եմ արտարգանդային հղիություն, հեռացրել են աջ արգանդափողոց։ Հիմա նորից հետազոտել են եւ ասել, որ ձախ արգանդափողը փակ է եւ լցված է հեղուկով։ Հնարավոր է արգանդափողը պահպանել։ Իհարկե, ըստ նկարագրածի հեշտ բան չի սպասվում, պետք է անել դիագնոստիկ լապարասկոպիկ վիրահատություն, փորձել, գնահատել մնացած արգանդափողի ֆունկցիոնալությունը, եթե նա կպումների մեջ է, հեղուկով լեցուն է, ոչ ֆունկցիոնալ է, ապա միանշանակ խորհուրդ է տրվում հեռացնել արգանդափողը եւ կնոջ հետագա հղիությունը պլանավորել օժանդակ վերարտադրողական տեխնոլոգիաների օգնությամբ։ Մյուս հարցը. Հարգելի բժիշկ, մի քանի օր առաջ տեստ եմ արել, որի արդյունքում դրական է եղել, սակայն ունեմ արնանման արտադրություն արդեն 1 շաբաթից ավելի։ Սոնոգրաֆիան հղիություն ցույց չի տալիս ոչ արգանդում, ոչ արգանդից դուրս։ Արյան խեգեչեի մակարդակը բարձր է, գինեկոլոգն ասում է, որ պետք է սպասել, մինչև օրգանիզմը ինքնամաքրվի։ Շատ եմ ուզում լսել ձեր կարծիքը։ Շատ լավ է, որ ծանոթ եք խեգեչեին, տվյալ պարագայում պետք է լինել խեգեչեի խիստ հսկողության տակ։ Եթե խեգեչեի մակարդակը բարձրանում է, ապա հնարավոր է, որ նույն սոնոգրաֆիստը դինամիկայում արդեն իսկ փաստի արտարգանդային հղիության մասին կամ խոռոչային հղիության մասին, այնպես որ ինքնամաքրում ասելով պետք է բան բաց չթողնել եւ առաջիկա 10 օրը գոնե 3 օրը 1 խեգեչե հանձնել, իսկ եթե խեգեչեն 5-ից փոքրանա, ապա օրգանիզմը կմաքրվի, կհետազոտվեք եւ կպլանավորեք ձեր հաջորդ հղիությունը։ Մյուս հարցը, շատ կարևոր հարց։ Խնդրում եմ մանրամասն խոսել կորոնավիրուսի եւ հղիության կապի մեջ հնարավոր վտանգների մասին։ Կորոնավիրուսը եւ հղիությունը։ Երբ որ առաջի դեպքերը ունեցանք, մենք մանկաբարձ գինեկոլոգները սարսափած էինք, որովհետեւ հղիությունը ինքնին իմունոսուպրեսիա, այսինքն ցածր է հղի կնոջ իմունիտետը եւ մենք մտածում ենք, որ մենք կառաջվենք բավականին բարդ դեպքերի, այսինքն որոնք կուղեկցվեն շնչական ծանր ամբողջությամբ եւ այլն։ Սակայն ժամանակը ցույց տվեց, միջազգային փորձը առավել եւս շաբաթ օրը մենք ունեցանք մի հզոր գիտաժողով, որը կազմակերպել էր Cleveland Clinic-ը եւ դասախոսը, որը Նյու Յորքից խոսում էր, գրեթե նույն տվյալներն էր ասում, ինչ որ մեկ ունենք։ Եթե վերցնենք 100 հղի, ապա կարող ենք փաստել, որ 100-ից 90-ը անցնում է անսիմպտոմ կամ թեթև որոշակի հարբուխ, հաս, թեթև ջերմություն։ Հոսպիտալիզացիայի կարիք հիմնականում ունենում են 100-ից 10-ը։ Հիմնականում վատ ելքերով միջազգային գրականությունը գրում է, որ վատ ելքեր ունենում ենք ընդամենը 1%-ի դեպքերում։ Կարող եմ փաստել, որ մենք արդեն, որ մեր կլինիկայում արդեն ունենք մոտ 1 տասնյակ ծննդաբերություններ, որոնք ավարտվել են COVID-19 վարակի բուժումից հետո եւ իօգնություն գոլեգաներին կարող եմ ասել, որ ծնված երեխաները չեն ունեցել ոչ մի շնչական խնդիրներ, բացարձակ մանկաբարձական տեսանկյունից ոչ մի առանձնահատկությամբ չեն տարբերվել, ուղղակի հետծննդյան շրջանը ըստ միջազգային ուղեցույցների վարվել է որոշակի անտիկոագուլյանտներով, հակամակարդիչներով։ Չեմ կարող ասել մի փաստ նման մեծ ծավալի պարագայում մեր կլինիկայում, որ կորոնավիրուսի ժամանակ մենք փաստել ենք պտղի ներարգանդային մահ։ Այնպես որ ուզում եմ բոլորիդ խորհուրդ տալ, որ լինել շատ ուշադիր իհարկե, շատ խուսափել վարակից, բայց այնուամենայնիվ լինել որոշակի չափով հանգիստ, որովհետև հղիները կորոնավիրուսային վարակը տանում են բավականին լավ։ Մյուս հարցը, ինչով է պայմանավորված, որ նույն շաբաթական հղիներից մեկին կարելի է աերոբիկայով զբաղվել, իսկ մյուսին ոչ։ Շատ էմպիրիկ հարց է։ Ընդհանրապես աերոբիկայով, յոգայով, բժշկական մարմնամարզությամբ խորհուրդ է տրվում, որ զբաղվեն բոլոր հղիները։ Ուղղակի շատ հնարավոր է, որ մի հղի մոտ կա մանկաբարձական հակացություն, ասենք առաջադիր ընկերք, նորմալ տեղակայված ընկերքի մասնակի շերտազատում կամ արգանդի պահանոցի անբավարարություն, որ ֆիզիկական ծառնաբեռնվածությունը հղի է լուրջ բարդություններով, իսկ մյուսի մոտ ոչ։ Հարցին լիարժեք չեմ կարող պատասխանել, քանի որ դեպքերը չեմ տեսնում։
Մյուս հարցը, ինչ անել, եթե հղի եմ եւ հարբուխ ունեմ, բժիշկս չի թողնում դեղորայք ընդունեմ, շատ անհանգիստ եմ, չգիտեմ ինչ անել, ասեմ, որ կորոնավիրուսի թեստս բացասական է։ Ասեմ, որ շնորհակալություն հայտնեք ձեր բժշկին, որ դեղորայք չի նշանակում։ Պրոֆիլակտիկ նպատակով կարող եք շատ հեղուկներ, Հայաստանի Հանրապետությունը լիքն է վիտամիններով հարուստ սնունդով, եղեք արևի տակ, կարող եք որոշակի չափով հակահարբուխային աերոզոլներ օգտագործել, ձեր ասած քթի կաթիլներ, եւ ամեն ինչ ժամանակի հարց է, կարծում եմ, որ կբուժվեք եւ կառողջանաք։ Մյուսը, ես պարզապես շատ մեծ վախ ունեմ բնական ճանապարհով ծննդաբերելուց, եթե որևէ ցուցում չկա, կեսան հատմամբ կարող եմ կեսան հատմամբ երեխա ունենալ։ Նախ խոսանք մեր ամենացավոտ թեմայից, ինքնուրույն ծննդաբերություն թե կեսան հատում։ Կեսան հատումը ես գտնում եմ, որ ես ամենաշատ կեսան հատում անող բժիշկներից մեկն եմ, բայց բացահայտ բոլորիդ հայտարարում եմ, որ դա մանկաբարձական տրավմատիզմ է։ Եվրոպական երկրներում, եթե ուզում են, որ ծննդատանը տան բարձր կարգ, ապա այն ծննդատանը պետք է կեսան հատումի տոկոսը լինի բավականին ցածր։ Մի զարմանալի թիվ պետք է 12%-ը չգերազանցի։ Հայաստանի Հանրապետությունում խնդիր կանում է նրանով, որ դեռ չմտած հղիության փուլ, ծննդաբերության փուլ հղի մոտ վախ է առաջանում։ Մենք զբաղված գինեկոլոգներս դա նաև երևի մեր բացթողումն է, որ մենք դրա մասին չենք խոսում եւ հղին մտնում է բուն ծննդաբերության մեջ ընդհանրապես վախով։ Ընդհանրապես վախը սրտում չի կարելի ապրել։ Այ օրինակ, եթե մենք այից բեկետը պետք է գնանք, Եվ ի սկզբանե ակետի վրա կանգնում ենք ու ասում ենք չենք կարող, չի լինելու, չի ստացվում, այսինքն ժխտականով են գնում, ապա չի ստացվի։ Խորհուրդ եմ տալիս, որ խուսափեք կեսան հատումից, մաքսիմալ խուսափեք։ Բնական ծննդաբերությունը դա աստվածային նվեր է կնոջը եւ կինը պետք է դրանով անցնի, դա իօքուտ է եւ կնոջը եւ երեխային։ Այնպես որ խնդրում եմ ծննդաբերեք բնական։ Մյուս հարցը Հարցրել եմ շատ գինեկոլոգների, երբեք սպառիչ պատասխան չեմ ստացել։ Հուսով եմ ես ձեզ հուսախաբ չեմ անի եւ ես ձեզ կպատասխանեմ։ Գոյություն ունեն ծննդաբերության տարբեր ձևեր, սակայն Հայաստանում ընդունված է միայն կեսարյան հատումով եւ մեր ուժերով մեջքի վրա պարկած ծննդաբերությունը։ Կա ծննդաբերության ձեռքեր կողքի վրա, ջրի մեջ, ինչ կարծիք ունեք սրանց մասին եւ ինչու Հայաստանում չեն կիրառվում։ Ես կարծում եմ, որ ձեր ինֆորմացիան թերի է։ Երևանի բժշկական կենտրոնում ծննդաբերող յուրաքանչյուր կին կարող է ասել, եթե էպիդուրալ ցավազրկում դրած չի, հղին տալիս են ազատ դիրք, որը իրեն հաճելի է, որը իրեն հարմար է, ուզում է կնքանստած, ուզում է ձախ կողքի։ Մեր մոտ ջրային ծննդաբերություն առայժմ չեն կիրառում, բայց կարծում եմ, որ ժամանակի ընթացքում դա էլ կունենանք, բայց միայն մեջքի վրա ծննդաբերել չկա տենց բան։ Ընդհակառակը, երբ որ հղին շտապում է եւ ուզում է, որ 1 ժամ շուտ ազատվի այդ ցավերին, մենք անդադ ձախ դիրք ենք տալիս կնոջը, որը որ եւ կնոջն է օգուտ եւ ծնվող նորածնին է օգուտ, այնպես որ ծննդաբերելով հաջորդ անգամ երևունի ծննդատանը դուք կարող եք օգտվել այդ ամենից։ Կարելի է արդյոք արևայրուք ստանալ եւ ինչ արևապաշտպան կրեմներ կարելի է օգտագործել, գտնվում են հղիության 18 շաբաթականում։ Այո, կարող եք, ինքը չի տարբերում սովորական ժամանակի կրեմներից, հանգիստ կարող եք օգտվել դեղատնային վաճառքում գտնվող յուրաքանչյուր հակաարևայրուքային կրեմից։ Մյուս հարցը։ Բարև ձեզ հարգելի բժիշկ, հարցս հետևյալն է։ Հիմա գտնվում եմ հղիության առաջին ամսում եւ չիմանալով, որ հղի եմ, հղիության առաջին շաբաթը 7-ից 10 օրական անցել եմ ատամնաբուժարան, ստացել եմ լիդոկայինի ներարկում։ Կցանկանայի իմանալ, թե որքան վտանգավոր է եւ դա ինչ հետևանքներ կարող է ունենալ։ Նմանատիպ հարցեր գրեթե ամեն օր ենք ունենում։ Հղիության ընդհատման ցուցում չունեք։ Միայն լիդոկայինի ներարկումը բացասական անդրադարձ տեղային 98-99% չի լինելու, այնպես որ հանգիստ շարունակեք ձեր հղիությունը։ Մյուս հարցը, բարև ձեզ, մեկ հարց ունեմ։ Հակաբեղմնավորիչները իրականում անվտանգ են կնոջ առողջության համար եւ հետագա հղիության համար։ Ցանկալի է այս մեթոդը ընտրելը, ես լսել եմ դրանց արդյունքում կարող է ինսուլտ առաջանալ։ Հակաբեղմնավորիչները դրանք այսօր ժամանակակից բժշկագիտության մեջ շատ մեծ կիրառում ունեն եւ յուրաքանչյուր
դեղահապ, դեղապատիչ, դեղաձև ունի իր հակացուցումը եւ իր օգտագործման վտանգավորությունը։ Հակաբեղնավորիչները կնոջ առողջության համար վտանգավոր են թե ոչ։ Յուրաքանչյուր դեղ նշանակելուց համար ամենաանվտանգ պարացետամոլն անգամ նշանակելու համար կամ ասպիրինը բժիշկը ուսումնասիրում է նրա անամնեզը։ Հակաբեղնավորիչների երկրորդային ազդեցություններից մեկը արյան խտացումն է, մի բառով ձեզ ասեմ, որը որ որ լսել եք ինսուլտ կարող է առաջանալ, իհարկե ինսուլտ չի կարող առաջանալ, բայց ես ինքս անգամ հակաբեղնավորիչներ նշանակելու ֆոնի վրա պերիֆերիկ անոթներում տրոմբոզ եմ ունեցել եւ բոլորս էլ այն նշանակում ենք բավականին զգուշությամբ, սակայն առանց հակաբեղնավորիչներ աշխատել, հավատացեք, անհնար է, գլոբալ առումով կարող եմ ձեզ ասել, որ կնոջ առողջության համար այն անվտանգ է։ Ուղղակի կան որոշակի հակացումներ, գեր, քաշ, վարիկոզ լայնացած երակներ, տարած տրոմբոտիկ հիվանդություններ եւ այլն, որի ժամանակ պետք է գինեկոլոգը խուսափի դրա նշանակումից։ Մյուս հարցը. Բարև ձեզ հարգելի բժիշկ, 2 տարի առաջ աղջկա սարգանդը մաքրելու ժամանակ բժիշկն անզգուշորեն ծակել է արգանդի պատը, հետո կարել են։ Այժմ հղության վերջին օրերն են, իրեն ասել են, եթե իր ուժերով ծննդաբերի, հնարավոր է պատրվածքը բացվի։ Ներքին անոյություն լինի, խորհուրդ են տալի կեսան անել։ Մի մասն էլ դեմ են կեսային, ասելով, որ Լեյդենի մուտացիայի դեպքում հնարավոր է անոյություն։ Ասեն, որ ինքն այժմ Ռուսաստանի Դաշնությունը, խնդրում եմ ձեզ խորհուրդ տալ, որն է անվտանգ։ Ընդհանրապես գոյություն ունի մի օրենք մանկավարության մեջ, որ եթե արգանդի վրա կասպի, ապա ծննդաբերությունը ավարտում են կեսարյան հատման որոշակի բարդություններից խուսափելու համար։ Ամենաառաջինը նա է, որ խորհուրդ եմ տալիս խոսել այն բժշկի հետ, ում մոտ գնացել է բարդությունը, հավատացած եղեք, ոչ մի բժիշկ չի ուզել ծակել նրա արգանդը, ուղղակի ձեր բառերն եմ կրկնում։ Նա հստակ ձեզ կպատասխանի, թե քանի միլիմետր ա եղել դեֆեկտը, ինչ ձևի են վերականգնել, եթե լապարասկոպ են արել, այրել են, եթե կար են դրել եւ այլն։ Ինչ մնում է Լեյդենի մուտացիայի դեպքում, հավատացած եղեք, որ ինքը կեսանհատման հակացուցում չի։ Մի բառով կարող եմ ասել, բարդություններից խուսափելու համար կարծում եմ ծննդալուծումը խորհուրդ եմ տալի անել կեսանհատմամբ, եթե մեկ այլ հակացուցում չկա։ Մյուս հարցը. զզվելի հարց, որը ամբողջ օրը տարել են, իմ մոտ Գարդներելա վիրուս է։ Ինչ է իրենից ներկայացնում, արդյոք վտանգավոր է պտղի համար, կարող է ծննդաբերության ժամանակ մորից փոխանցվել երեխային։ Գարդներելան նավթ վիրուս չէ, Գարդներելան մեր բարեկամն է, Գարդներելան մեր բնակիչն է։ Գարդներելա թարգմանաբար շախմատ խաղացողներ կհասկանան, Գարդներելա նշանակում է թագուհի, տարածվածության առումով։ Գարդներելան բացարձակ վնասակար չէ, չի անցնի մորից պտղին, հղության ժամանակ բացարձակ վտանգ իրենից չի ներկայացնում։ Մյուս հարցը. հարգելի բժիշկ, կցանկանայի իմանալ, արդյոք հնարավոր է որևէ միջամտությամբ բացել ստերիլիզացված արգանդափողերը, եթե այո, կնշեք ինչպես, կանխավ, շնորհակալություն։ Ընդհանրապես արգանդափողերի ստերիլիզացիա անելու ժամանակ յուրաքանչյուրս իրավական առումով վերցնում ենք համաձայնությունը ամուսնական զույգի, որովհետև մենք գործ ունենք մի process-ի, անվերադարձ process-ի հետ, այսինքն մենք մայրացումը կանխում ենք։ Գրեթե անդարձելի է, եթե շատ եք ուզում, կարող եք անել դիագնոստիկ լապարասկոպիա, տեսնելու համար արդյոք հնարավոր է անաստամոզ դնել, բայց պրակտիկորեն կարծում եմ, որ անհնար է։ Մյուս հարցը. նոր եմ ծննդաբերել եւ ցանկանում եմ ներարգանդային պարյուր դնել 2 տարի անց պլանավորում նորից բալիկ ունենալ, արժե 2 տարվա համար դնել։ Ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում կանոնակարգված է, որ յուրաքանչյուր կին եւ ամուսին իրանք են որոշում իրենց վերարտադրողական ֆունկցիան մի տարուց, 2 տարուց եւ այլն։ Եվ եթե որոշել եք 2 տարի անց, ապա ներարգանդային պարույրը ավելի անվնաս է, ավելի կողմնակի ազդեցություններից զերծ է, քան թե անցանկալի հղիությունը, որոնց ցավում եմ, որ մենք առօրյա պրակտիկայում գործ ենք ունենում, այնպես որ կարող եք հանգիստ դնել։ Կարող եք դնել 6 ամսից, կարող եք անել եւ մայրանալ, այնպես որ 2 տարին անպայման չի։ Բարև ձեզ բժիշկ, պատրաստվում եմ երեխա ունենալու համար էկո անել։
Էկոն դե հասկացաք, արհեստական բեղնավորումն է։ Ասել եմ, որ սպասենք իմ ձվաբջիջի ավելանալուն։ Խնդրում եմ կասեք, ինչ դեղահապ կարելի է օգտագործել ձվաբջի ակտիվացման համար։ Ընդհանրապես ի սկզբանե չէի ուզում այս հարցին պատասխանել, բայց որոշեցի պատասխանել։ Երբեմն մեր կանանց թվում է, որ on-line բժշկությունը, on-line դա նաև ես մոբայլի հետ եմ, որ կանայք իրավունք ունեն բժշկից հեռախոսով դեղ խնդրել։ Հարգելիներս, եթե բժիշկը ստիպված է լինում ձեզ դեղ նշանակել, դա չի նշանակում, որ դա ճիշտ բժշկություն է։ Դեղը պետք է նշանակվի բժշկի դիմացը նստած, տետ-ա-տետ, աչքերի մեջ նայելով, փաստաթղթերն ուսումնասիրելով։ Դուք հաստատ ունեք մի հրաշալի բժիշկ, որի մոտ պլանավորում եք անել ձեր էկոն։ Սա էժան կարծիք է, որը որ դուք ուզում եք, որ ես ձեզ ասեմ։ Ոնց որ ասում է ձեր բժիշկը, արեք այդ նույն ձևով։ Մյուս շատ արծարծվող հարցը, կարծում եմ սնկային արտադրության բոլոր հարցերին կպատասխանեմ այս մեկ հարցով։ Բարև ձեզ բժիշկ ջան։ Երեխայի ծննդից հետո 2014 թվականից մոտս սկսվել է քրոնիկ սնկ արտադրություն։ Շատ եմ բուժվել, բայց ապարդյուն։ Վերջերս դաշտանից առաջ եւ հետո միշտ ունենում եմ շագանակագույն արտադրություն, դա միշտ սկսվում է 3 օր առաջ, իսկ մի 2 օր էլ դաշտանից հետո։ Իսկ վերջին անգամ 7 օր շուտ սկսվեց շագանակագույն արտադրությունը, ինչ խորհուրդ կտաք։ Նախ խորհուրդ կտամ, որ բժշկի այցելեք, անպայման սոնոգրաֆիկ հետազոտություն անեք, որովհետեւ շագանակագույն արտադրությունը սնկային արտադրության բնորոշ գանգատ չէ։ Իսկ ինչի չեն անցնում սնկային արտադրությունները։ Առաջի հերթին դա չկանոնակարգված հակասնկային դեղորայքի նշանակումն է, որ ձեզնից յուրաքանչյուրը առանց վիրավորվելու, առանց որևէ մի բժշկի գնալու մոտենում եք ամենամոտիկ դեղատունը եւ ասում եք ինչ հակասնկային դեղ կտակ եւ չկանոնակարգված համակարգում դեղատան յուրաքանչյուր աշխատող հաշվի առնելով շահերը ձեզ տալիս է այսօր ամենաշատ օգտագործվող դեղերից մեկը ֆլուկոնազոլը։ Դուք խմում եք 1 օր, 3 օր, 3 օր, հետո նորից եք կրկնում, նորից եք գնում եւ այլն եւ բերում եք քրոնիզացիա։ Ընդհանրապես օրգանիզմից հանել քրոնիկ հիվանդությունը բավականին դժվար է։ Եվ երբեմն դեպքեր ենք ունենում, որ այսօր մենք մեր հակասնկային կոլպիտներին տալիս ենք այնպիսի մի պրեպարատներ, որոնք որ գրեթե չէին նշանակվում։ Այնպես որ բժշկի գնացեք, հանձնեք հետազոտություններ, թող որոշվի դեղորայքի զգայունությունը եւ կարծում եմ, որ աշխարհում չբուժվող հիվանդություն առայժմ շատ քիչ են։ Զույգերի մոտ կամ թեկուզ մենակ կնոջ ռեզուս բացասական արյուն ունենալը ինչ դրական կամ բացասական կողմեր ունի հղիության կամ ծննդաբերության ընթացքում։ Ռեզուս բացասական, այո, մի բան, որը սովետական տարածաշրջանում համարվում էր պրոբլեմ, նույնիսկ Երևան Հայաստանի Հանրապետությունում կար ռեզուս բացասականների ծննդատուն։ Ռեզուս բացասականը դա ֆիզիոլոգիա է, ինչպես կապույտաչյան կամ սևաչյան։ Եթե ճիշտ է վարվում հղիությունը, ծննդաբերությունը եւ ռեզուս բացասական կնոջից ծնվելու դեպքում արվում է համապատասխան շիճուկը, ապա դա ոչ մի բացասական կողմ չունի եւ որևէ մի բարդություններով հղի չի։ Իսկ եթե հանկարծ հղիության եւ ծննդաբերության ոչ ճիշտ վարման հետևանքով չի արվում շիճուկը կամ հղիության կրելախախտի մեջ չի արվում, ապա ծիտրի բարձրացման դեպքում կարող ենք ունենալ ճակատագրական ախտորոշումներ, ասցիտ, պտղի մորթ լյարդի փայծախի ախտարումներ եւ այլն, բայց հավատացեք, այսօր Հայաստանի Հանրապետության բոլոր ծննդատները աշխատում են պրոտոկոլներով։ Մեր առողջապահության նախարարությունը հստակ ուղեցույցներ է ուղարկել եւ ես կարող եմ երևի չեմ հիշի մի դեպք, որ ռեզուս բացասական մայրիկի ծննդաբերության դեպքում դրական պտղի դեպքում չի արվել համապատասխան գամագլոբուլինի շիճուկը։ Մյուս հարցը. առհասարակ հղիության որ ժամանակն է համարվում վտանգավոր, առաջին երամսյակ թե վերջին։ Գիտեք, յուրաքանչյուր հղիություն դե գիտեք, որ 3 երամսյակ ունի։ Ամեն մի երամսյակ ունի իր բարդությունները։ Յուրաքանչյուր երամսյակում կարելի է կանգնել բարդությունների առաջ։ Ասել հստակ թե որ երամսյակն է վտանգավոր, իհարկե ճիշտ չի լինի, բայց բնականաբար երրորդ երամսյակի բարդությունները ավելի ճակատագրական են ու ավելի տրավմատիկ։ Կարելի ունենալ հարաբերություն հղիության ընթացքում, եթե հեմատոմաների առաջացում կա, կարելի է, եթե կա սպառնացող վիճակ, այսինքն եթե կա մի վիճակ, որ կարող է հղիության կրելախախտ գնա, ապա ընդհանրապես
ֆիզիկական ակտիվությունն ենք սահմանափակում, խոր չի տվում սեռական հարաբերություն։ Իսկ եթե էությունը ընթանում է հարթ, ապա կնոջը չի հակացուցված չէ սեռական հարաբերությունը։ Ղրության ժամանակ բարձր տետեգեն ինչ վտանգ ունի, դեորայքային բուժում պետք է ստանալ թե ոչ։ Այս հարցին, երբ որ ինձ հրավերն եղավ, ես ինձ էի ուզում, որ այս հարցը ինձ անպայման տրվեր։ Ինչ է ինձ ներկայացնում տետեգեն։ Դա թիրոտրոպ հորմոնն է, որը խոսում է վահանաձև գեղձի հիվանդության մասին։ Ես ցավում եմ, որ այսօր մենք մի երևույթի առաջ են կանգնած, երբ որ հղին արդեն կնոջը հղի ժամանակ ուսումնասիրելով ես հասկանում, որ կինն ունի խնդիր որևէ մեկ այլ օրգանի կողմից։ Ընդհանրապես զարգացած եվրոպական երկրներում առաջին եռամսյակում բնականաբար վերցվում է թիրոտրոպ հորմոնի մակարդակը, ինչի, որովհետև գրականության մեջ շատ մեծ քանակի տվյալներ կան, որ վահանաձև գեղձի հիվանդությունները մեծացնում են բնածին դեմենցիայի, այսինքն մտավոր հետամնացության տոկոսը, եւ ես մի զարմանում եմ, ոնց կարելի է ունենալ վահանաձև գեղձի հիվանդություն եւ հղի ժամանակ նոր ախտորոշ։ Ես հղիներ եմ ունեցել, որ տետեգեն 15 է եղել, 8 է եղել, ես ինքս հայտնաբերելով մի զարմացել եմ, թե ոնց է առաջի հերթին հղիացել եւ արդյոք այդ գանգատները, որոնք կապված են հիվանդության հետ, չեն անհանգստացրել։ Երկրորդը, մյուս հարցը, ասում են երկրորդ ծննդաբերությունն անցնում է ավելի թեթև։ Իմ առաջին ծննդաբերությունը եղել է 5 տարի առաջ, օրգանիզմում այսքան տարի արդյոք հիշում է երկրորդ անգամ ծննդաբերությունը, թե առաջինի պես էլի տանջվելու եմ, մի քիչ հումորով եմ գրել, հարցս կներեք, նախ ծննդաբերությունը տանջանք չէ, ծննդաբերությունը պետք է վայելել։ Ծննդաբերությունից հետո ասեմ, որ իմուն հիշողություն չկա։ Այնպես որ ինքը չի հիշում։ Ուղղակի երկրորդ ծննդաբերությունը բնականաբար ավելի թեթև է անցնում, որովհետև արգանդի պարանոցի բացումը ավելի արագ է գնում։ Հետո դուք արդեն անցել եք այդ process-ով, ձեզ համար ավելի պատկերավոր է, ավելի սպասելի է, այնպես որ մի վախեցեք ծննդաբերությունից, վայելեք ձեր հղիությունը, վայելեք ձեր ծննդաբերությունը, որովհետև հղիությունը ժամանակավոր process է եւ յուրաքանչյուր ես քանի որ զբաղվում եմ նաեւ պրակտիկ օպերատիվ գինեկոլոգիայով, երբ որ հետադարձ հայացք են գցում 50-60 տարեկան կանայք, որոնք որ արդեն եկել են գինեկոլոգիական մեկ այլ հիվանդության պատճառով, քանի հղիություն եք ունեցել, ոնց են ավարտվել, հավատացեք, չկա մի կին, երբ իր հղիության ժամանակ խոսելիս մի թեթև ժպիտ չունենա, այնպես որ վախը պետք է հանել։ Ինչպես նախապատրաստվել ծննդաբերությանը եւ հոգեբանորեն եւ ֆիզիկապես։ Արդյոք կան ինչ-որ քայլեր, որոնք կարող են մեղմացնել բուն ծննդաբերական ցավերը եւ հեշտացնել դրանք։ Ընդհանրապես յուրաքանչյուր process-ին պատրաստվելուց, որպեսզի լավ պատրաստել, պետք է ծանոթանալ։ Այսինքն յուրաքանչյուր քննություն հանձնելուց առաջ անհրաժեշտ է լավ կարդալ, պարապել, պատրաստվել։ Եվ նույնը խորհուրդ եմ տալիս հենց ծննդաբերությանը։ Ընդհանրապես ով վախ չունի, ով ինֆորմացիոն զինված է, ով որ գիտի իր հետ ինչ է կատարելու, այնպես որ եթե դուք սկսեք ձեզ պատրաստելը, հոգեբանական աջակցություն այսօր մենք ունենք հղիների հոգեբաններ, այսօր Հայաստանում շատ մեծ տարածում ունի հղիների յոգան, եւ երբ որ կինը անցնում է, ես անցնում եմ հերթապահության ժամանակ ծննդաբերող կնոջ կողքով, ես նայում ասում յոգայի գնացել եք, եւ ինքը այո, շնչելը, արտաշնչելը, կինը գիտի, որ 10 ժամ ածևելու ծննդաբերությունը ոչ թե մտնում է ծնանային սրա ու սկսում ժամացույցին նայել, որ արագացրեք, շուտ արեք, չեմ կարում եւ այլն։ Մյուսը, ինչով կարելի է մեղմացնել, նախ յուրաքանչյուր կնոջ մոտ գոյություն ունի բժշկական անձնակազմ։ Ավելին ասեմ, ես կարող եմ վստահ ասել, որ Հայաստանի Հանրապետության մանկաբարձությունը շատ հասանելի է։ Ի տարբերություն եվրոպական եւ ամերիկյան շատ երկրների, որտեղ ծննդաբերությունները վարվում են միայն մանկաբարձուհիների կողմից եւ միայն բարդությունների դեպքում է բժիշկը ներս մտնում, Հայաստանի Հանրապետությունում այից մինչեւ վերջի տարը ծննդաբերությունը վարվում է բժշկի կողմից մանկաբարձու մասնագիտությամբ։ Եվ նման պարագայում պետք է ծննդաբերող կինը իրեն ավելի վստահ զգա։ Գոյություն ունի բժշկական մեղմացում, դա էպիդուրալ ցավազրկումն է։ Ես մի փոքր էլի գով եմ մեր ծննդատունը, մեր մոտ դա հստակ դրված է, բավականին մեծ տոկոս է կազմում,
Փորձը 90-ականների սկզբից է արդեն շուրջ 30 տարվա պրոֆեսիոնալ մասնագետներ են դրվում եւ էպիդուրալ ցավազրկումը բավականին մեղմացնում է եւ կանայք հիմնականում շատ նորմալ ծննդաբերում եւ գոհ հեռանում են կլինիկայից։ Ինչ քայլերով կարող եմ օգնել ինձ եւ բժշկին ծննդաբերությունն անցնի հեշտ եւ հնարավորինս արագ խուսափել պատրվազքներից։ Այս հարցի գրեթե շարունակությունն է ուսումնասիրելով, լսելով, չշտապելով, չխանգարելով, հավատացեք յուրաքանչյուր բժիշկ կանի ձեզ համար այն ամենը, ինչ որ պետք է արվեր։ Երևի հարցերը շատ են, կներեք, բայց ես խոստացել եմ, որ պետք է գոնե առաջի տեղատարափին պատասխանեմ, իսկ մնացած հարցերը, որոնք դուք հիմա on-line գրում եք, ես խոստանում եմ դրան անդրադառնալ։ Մեկ հարց ևս, բալիկի ծնվելուց հետո բնական ճանապարհով ինչպիսի կանացի խնամք է անհրաժեշտ արագ վերականգնելու համար, եթե լինում են կարեր։ Խնդրում եմ խոսեք առհասարակ հետծննդաբերական խնամքի մասին։ Ընդհանրապես այն մանկաբարձ գինեկոլոգը, որը որ դրել է կարերը, ապա պետք է հստակ խնամքը առաջիկա 10-15 օրվա ասի, սովորաբար հիմա դրվում են կոսմետիկ կարեր, որոնք որ գրեթե չեն համվում, որոնք ֆիզիոլոգիական են, կտրվածքը ավելի ֆիզիոլոգիական է արվում շեքի շրջանում եւ բժշկական առումով խորհուրդ է տրվում հականեղիչներ, որոշակի վարժություններ։ Հետծննդաբերական խնամքը թվում էր թե ոչինչ է, հավատացեք, հետծննդաբերական խնամքը շատ կարևոր է նոր ծննդաբերած կնոջ համար, որովհետև կինը անցնում է ինչքան էլ ես ուզում եմ ասեմ, մի վախեցեք, համենայն դեպս դա կնոջ կողմից տիտանական աշխատանք է, որի միջով կինն անցնում է եւ խնամքը պետք է լինի ընդհանուր, հոգեբանական խնամք, պետք է կնոջը ապահովել գիշերային քնով պետք է անպայման նրան օգնել։ Առավել եւս այսօր գրեթե չկա մի առողջ եղի, որովհետեւ մեծ մասը ճնշումներ ունեն եւ այլն, եւ սովորական քունը շատ մեծ դեր ունի կնոջ խնամքի համար։ Գոյություն ունեն վարժություններ, այսօր մեր ֆիթնես կենտրոններում բավականին մարզիչներ տիրապետում են այդ ամենին։ Բժշկական առումով գոյություն ունեն նաև ֆիզիոթերապիաներ, որոնք որ ամրացնում են կոնքի հատակը, եթե մանկաբարձ գինեկոլոգը փոքրինչ արդեն կասկած ունի, որ կնոջ մոտ սկսվող իջեցում է։ Մեկ այլ նոր մոդուս է սկսվել, որ ծննդաբերությունից հետո եվրոպական գայդերը արդեն գրում են, որ CO-ով սկսում են հեշտոցի նեղացում եւ այլն։ Ինքը նոր է մտել բժշկական պրակտիկա, որի մասին ես չունեմ հստակ տվյալներ, առավել եւս Կոխրենում չկան տվյալներ, որոնց մասին ես կարողանամ հստակ ասել, բայց նմանատիպ բաներ նույնպես առաջարկվում են հեշտոցը նեղացնելու եւ այլն։ Մյուս հարցը Հոմոցիստեինը, հակատրոմբինը, պրոտեին C, պրոտեին S այս հետազոտությունը ինչի մասին են վկայում։ Եթե մանկաբարձ գինեկոլոգի կամ արյունաբանի կողմից ձեզ նշանակվել, իհարկե շատ է շահարկվում, այսօր ամեն երկրորդ երրորդը մի ախտորոշում ունի, որը կոչվում է տրոմբոֆիլիա։ Նախ ասեմ, որ տրոմբոֆիլիան հիվանդություն չէ։ Եթե լատիներեն բառը ենթարկեք ընդամենը թարգմանությամբ տրոմբո առաջացման հակում, տրոմբոֆիլիա։ Հոմոցիստեին, հակատրոմբին, պրոտեին S, պրոտեին C, դեձիմեր եւ այլն, դրանք ֆիբրին մոնոմերներ են, որոնց հետազոտումը մանկաբարձ գինեկոլոգի համար կանխում է սպասվելիք տրոմբոզը կամ սպասվելիք աննահոսությունը։ Իհարկե, ինչքան շատ հետազոտենք կնոջ, այնքան մենք ավելի զինված ենք, բայց այնուամենայնիվ շահարկելը այս ամենի այդքան էլ ճիշտ չէ։ Մյուս հարցը 34 շաբաթական հղիություն, ոտքերս թևերս անընդհատ թուլանում են, դա շատ է ինձ անհանգստացնում, դա վտանգավոր է։ Ձեր մանկաբարձ գինեկոլոգին որ դիմեք, կարծում եմ որ կասի որ դա վտանգավոր չէ, ուսումնասիրեք օրգանիզմում վիտամին D-ի մակարդակը, կալցիումի մակարդակը եւ մի քանի հավելում նշանակելուց հետո կարծում եմ դա կանցնի։ Հղիություն պլանավորելուց առաջ հարկավոր է ֆոլաթը օգտագործել, շատ իրարամերժ կարծիքներ եմ լսում։ Ճիշտն ասած ես կյանքում իրարամերժ կարծիք չեմ լսել։ Ֆոլաթթուն դա վիտամին B9-ն է,
որը նշանակում է հղիություն պլանավորող կնոջ դեռևս 3 ամիս առաջ եւ խորհուրդ է տրվում հղիության առաջին եռամսյակում։ Այ մենք խոսեցինք հոմոցիստեինի մասին։ Ինչ է հոմոցիստեինը։ Մի բառով ասեմ, որ նրա գերքանակը օրգանիզմում թույն է եւ նրա գերքանակը բերում է չզարգացող հղիությունների եւ ֆոլաթթվի օգտագործումը բերում է հոմոցիստեինի մակարդակի նորմալացման, այսինքն օգտագործելով ֆոլաթթում դուք որոշակի առումով կանխարգելում եք հղիության կրելախախտը, չզարգացող հղիությունները։ Կան տվյալներ, որ ֆոլաթթվի օգտագործումը որոշակի առումով կանխում է պտղի ողնուղեղային խողովակի արատները։ Ամերիկյան գրականության մեջ մենք կարող ենք գտնել, որ ֆոլաթթվի բարձր դոզաները, մինչև 20 միլիգրամ, մի 15 օգտագործումը ունի երկրորդային հակասնկային ազդեցություն։ Եվ մյուս հարցը, սինթետիկ վիտամիններ երբ կարելի է խմել եւ որ ամսից։ Շատ իրարամերժ բաներ են գտնում գրականության մեջ։ Ընդհանրապես, եթե մենք ապրում ենք մի արևոտ երկրում, որտեղ օրգանիկ ուտելիքը աճ ու ձախ է, այսինքն մենք չենք կարող ասել, որ մեր առած խնձորի մեջ եւ մյուս բաների մեջ կարող ենք վտանգավոր բաներ լինել, ապա ես իմ հղիներին եմ խորհուրդ տալի, որ զերծ մնալ վիտամիններից, զերծ մնալ հավելանյութերից, առավել ևս զերծ մնալ բիոլոգիական ակտիվ նյութերից, որովհետև դրանց օգտագործումը ապացուցողական բժշկության բազայում ապացուցված չէ եւ ես վստահ ես կարող եմ ասել, որոնք դրանք բերում են հավելյալ ավել քաշի, որը իր կողմից կարող է առաջացնել բարձր ճնշումներ, բնականաբար ինչքան քաշ հավաքի հղին, այնքան ավելի բարդ կծննդաբերի եւ այլն։ Եվ վերջին հարցը, էպիդուրալը հետագայում կարող է բարդություններ առաջացնել, թե ոչ։ Էպիդուրալ ցավազրկման մասին ես արդեն կարճ խոսեցի, հավատացեք, որ էպիդուրալ ցավազրկումը իհարկե յուրաքանչյուր բժշկական պրոցեդուրա ունի իր որոշակի բարդությունները եւ հակասությունները, բայց այսօր մանկաբարձության մեջ ոսկե ստանդարտը ծննդաբերության ցավազրկման համարվում է էպիդուրալ ցավազրկումը։ Իսկ եթե մի բան ոսկե ստանդարտի մեջ է, ապա նրա կողմնակի ազդեցությունները շատ ավելի քիչ են։ Հիմնական գանգատը, որ նշում են հղիները, նա է, որ էպիդուրալից հետո մենք որոշակի մեջքացավ ունենք, դա էպիդուրալից հետո չի։ Էպիդուրալից հետո սաստիկ գլխացավեր են առաջանում, որոնք երբեմն կարիք ունեն բժշկական կորեկցիայի։ Հղի հպարտ դիրք հասկացողություն կա, որը ձևավորվում է հղիության 9 ամսվա ընթացքում եւ 1 օրում երեխան դուրս գալուց հետո ողնաշարում փոփոխություններ են լինում եւ միալգիկ ցավեր են լինում ծննդկանի մոտ։ Հավատացած եղեք, որ դա էպիդուրալ ցավազրկման հետ բացարձակ կապ չուներ։ Ես կարծում եմ որոշակի պատասխանեցի, էլի հարցեր ունեմ պատասխանելու, բայց կարծում եմ, եթե ես պատասխանեմ, ես կմնամ այստեղ։ Ես բավականին ես տեսնում եմ բոլորիդ արձագանքները, հավատացեք, կցանկանայի բոլորիդ պատասխանեմ, ողջունում եմ բոլորիդ դրական էներգիան ես արդեն ստացա, բայց վերջաբանի փոխարեն ընդամենը, լավ, VPV սինդրոմի մասին պետք է խոսեմ։ VPV սինդրոմով հղիացեք առանց վախենալու, հղիությունը պետք է վարել մի կլինիկայում, որտեղ կա արիթմոլոգիական կենտրոն, պարտադիր։ VPV սինդրոմի ժամանակ խորհուրդ է տրվում ինքնուրույն ծննդաբերություն, այնպես որ մի վախեցեք։ Փորձը բավականին լավն է, երբեմն այդ նույն րոպեին ծննդաբերությունից առաջ պետք է կլինիկան զինված լինի, նույն վայրկյանին էլեկտրոսրտագրություն ունենանք, մոնիտորինգ ունենանք եւ յուրաքանչյուր մանկաբարձ գինեկոլոգ սիրով ծնունդը կվարի արիթմոլոգի հետ, որ անհրաժեշտության դեպքում արվի հակարիթմիկ։ Հանգիստ կարող եք
VPV սինդրոմով։ Իսմիկը ցերվիկալ համբավարարություն մասին խոսենք, Ալա Խաչատրյանին պատասխանենք։ Եթե առաջին անգամ եղել է իսմիկը ցերվիկալ համբավարարություն, ապա վստահ կարող եմ ասել, որ 90% դեպքերում այն կրկնվում է։ Եթե առաջին անգամ ձեր իսմիկոցերվիկալ համբավարարությունը կորեկցիա են արել մանկաբարձական օղով, ապա քանի որ մեկ անգամ եղել է, խորհուրդ եմ տալի հաջորդի կորեկցիան անել արգանդի պարանոցի կարի ներդրումով։ Եվ վերջաբանի փոխարեն ընդամենը ուզում եմ ձեզ խորհուրդ տալ, ընդամենը մեկ սկզբունքով եմ ուզում, որ դուք ապրեք, որ վախով չի կարելի ապրել, որ պետք է վայելել հղիությունը, այդ ամենասիրուն մի ժամանակավոր process-ը, պետք է վստահ քայլել եւ յուրաքանչյուր ճիշտ մոտեցումը վստահ ձեզ կարող եմ ասել, որ զերծ է լինելու բարդություններից։ Ով հղի է, բարի հղիություն եւ բարի ազատում, իսկ ով պլանավորում է, ապա անվախ Սիրով ընթացեք առաջ, հաջողություն ձեզ։